Նախքան յոթին անցնելը խնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Խուճապճկա պետք է համակերպվել նոր իրողության հետ։ Գեղարքունիքի մարզի մի շարք համայնքներ դառնում են սահմանամերձ։ Նոյեմբերի 9-ին կնքված Երակոմ հայտարարության արդյունքներով Գեղարքունիքի մարզի մի շարք համայնքներ, որոնք սահմանակից էին Քարվաճառի շրջանին, դառնում են սահմանամերձ։ 18 համայնքներ առող Գեղամասար խոշորացված համայնքի 13 գյուղ դառնում է սահմանամերձ։ Համայնքի ղեկավար Հակոբ Ավետյանը առաջին լրատվականի հետ զրույցում ասաց, որ խուճապ չկա, մարդիկ ընկալում են իրավիճակը և ըմբռնումով են մոտենում։ Ես կարող եմ ասել, որ մարդիկ այս պահին դուղաթափված են միայն մի բանից, որ պատերազմն այս ձևով ավարտվեց։ Այս ելքը ոչ մեկի սրտով չի, ոչ մեկ ցեր ցանկանա, որ նման բան լիներ։ Այս վիճակը ոչ մի հայի սրտով էլ չի, իսկ մնացած մասով ժողովուրդը ոչ մի բանից չի վախենում։ Ինչ կա, դա իրականություն է, և ստիպված ենք հարմարվել այդ իրականության հետ։ Ունենք այն, ինչ ունենք, ոչինչ փոխել չենք կարող և վստահ ենք, որ ոչ մի խնդիր չի առաջանա։ Ամենակարևորը խուճապ չկա, որ սահմանապահ գյուղ է դառնում, ու մարդիկ դրանց դրդված ինչ-որ քայլեր չեն անում, չկա նման բան, ասաց համայնքապետը, հավելելով, որ մարդկանց մոտ ոչ է արտագաղթելու սահմանամերձ դարձած համայնքից դուրս գալու, այլ համայնք կամ այլ քաղաք տեղափոխվելու մտադրություն կա։ Բոլորն էլ մնալու են իրենց բնականոն կյանքով, ապրելու են, վստահ եմ, որ մենք նման խնդիրներ չենք ունենա, ասաց Ավետյանը։ Մեր դիտարկմանը արդեն քննարկում են հարցեր, որոնք անդրաժեշտ են սահմանամերձ գյուղերի պաշտպանականության բարձրացնելու ուղղությամբ, Ավետյանն ասաց, որ այդ հարցերը առաջիկայում կքննարկեն կառավարության հետ։ Չգիտեմ, թե ինչքան դրա անդրաժեշտությունը կլինի, բայց որ եղավ անդրաժեշտ, ամեն ինչ կարելի սահմանները ամուր պահելու, բնակիչների անվտանգությունը բարձրացնելու, սահմանային պաշտպանության գործում բնակիչների ներգրավվածության մասով։ Կրկնում եմ, չգիտեմ, դրա անհրաժեշտությունը կլինի թե չէ, բայց որ եղավ, մեր ժողովուրդը մի մարդու պես պատրաստ է դրան։ Նորից եմ կրկնում, խուճապ չկա։ Մարդիկ իրենց բնականոն կյանքով ապրում են, հարմարվելով նոր իրականությանը, ասաց համայնքապետը։ Վարդենիսի հատվածից սահմանամերձ գյուղերի մեծ գյուղեր չեն, կան գյուղեր, որ 1000 բնակիչ ունեն, կան նաև, որ ավելի քիչ բնակչություն ունեն։ Գեղամասարի համայնքապետը նաև նշեց, որ այս պահին բավականին շատ արցախցիներ են գալիս այս սահմանամերձ համայնքներ։ Կան ընտանիքներ, որ մնալու են մշտական, կան, որ ժամանակավոր են մնում, մինչ վերադառնան Արցախ։ Կան ընտանիքներ, որ ցանկանում են վերադառնալ այն տարածքները, որ մնացել են Ստեփանակերտ և մյուս տարածքներ։ Կան նաև ընտանիքներ, որ դեռ կմնան, մինչև հասկանան իրենց անելիքները։ Դա մեկ օրվա մեջ որոշելու հարց չէ։ Հիմա օգնում ենք, որ մնան, ձմեռն անցնի, դրանից հետո արդեն պարզ կլինի, կմնան մշտական, թե ոչ։ Եթե կուզենան մշտական մնալ, մենք ամեն ինչով կաջակցենք, կօգնենք նրանց, եզրափակեց Հակոբ Ավետյանը։